Կարծես կրկին Ռուֆաթի Գիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձությունները ամփոփում ենք Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման համահիմնադիր Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շնորհակալություն մեր նախագիծը շարունակելու համար եւ միանգամից ուզում եմ հարցնել հենց այսօրվա, հա, քիչ առաջ հրապարակված հայտարարության վերաբերյալ Լևոն Տեր-Պետրոսյանը խորդորում է քաղաքական ուժերին այս պայթյունավտանգ իրավիճակում բողոքի ցույցեր չանել, քանի որ այն ավելի է թույլատրում Նիկոլ Փաշինյանին եւ ստացում է, որ քաղաքական ուժերը նպաստում են Ադրբեջանի ծրագրերի իրականացմանը։ Հետևաբար այս պահին ընդդիմադիր բոլոր ուժերի նպատակը պետք է լինի ոչ թե ներքին ցցումների հրահրումը, այլ Փաշինյանին պարտությունը առաջիկա ընտրություններին։ Այս պարադոքսը ինչպես հասկանանք, հա, մի կողմից առաջին նախագահն ասում է, որ պետք է Նիկոլ Փաշինյանին պարտության մատնել, բայց մյուս կողմից էլ ասում է հանկարծ չքննադատեք։ Նո, Լևոն Տեր-Պետրոսյանի դիրքորոշումը մեզ հայտնի է։ Նա իր գաղափարախոսությամբ հանդիսանում է գաղափարական հայրը Նիկոլի համար, եւ Նիկոլը ըստ էության Լևոնի հետևորդն է։ Դա հայտնի է բոլորին, հասկանալի է, որ այսօր Լևոնը մտնում է այս քաղաքական նախընտրական փուլի մեջ հենց նրա համար, որպեսզի իրենց ընդհանուր գաղափարախոսությունը թույլ չտա, որ պարտվի, իսկ երբեմն Լևոն Նիկոլ այսպես ձևական այդ իբր թե հակասությունները, դրանք գալիս են ինչ որ բան երբեմն կարող չեն կիսել իրենց մեջ, կամ գուցե Նիկոլը մոռանում է մեկ-մեկ, որ նա քաղաքական առումով Լևոնի ժառանգորդն է եւ փորձում է ավելի, ուրեմն, բարձր տոներով խոսել Լևոնի հետ, հիշելով, որ Լևոնը կերծել է մի շարք ընտրություններ, հա, 95 թվականի, 96 թվականի ընտրությունները Լևոնը կերծել է։ Եվ երբեմն Նիկոլը ինչ-ինչ նպատակներով դա հիշեցնում է Լևոնին, բայց տեսեք, դժվար պահին Լևոնը եկավ օգնության իր հոգևոր զավակին եւ փորձում է կանխել Նիկոլի դեմ զանգվածային բողոքները։ Բանն այն է, որ իսկապես խնդիրը բավականին բարդ է։ Այսօր մի կողմից մեր սահմաններում ըստ էության պատերազմ է, կամ նախապատերազմական, ակնհայտ նախապատերազմական վիճակ է, մյուս կողմից անց է կացվում ընտրական գործընթաց։ Չի կարող լինել ընտրական գործընթաց առանց մեկը մեկի դեմ ինչ որ դրսևորումների, մի քաղաքական ուժի, մյուս քաղաքական ուժի դեմ, ընդդիմությունը իշխանության դեմ, իշխանությունը ընդդիմության դեմ, ինչպես մենք տեսանք երեք, Նիկոլը, չգիտես, իրեն բնորոշ, այսպես ասած, անկշրադատված եւ մերկապարանոց հայտարություն արեց, թե ամբողջ ընդդիմությունը օգնում է Ադրբեջանին, գործակալներ անվանեց, գործակալներ անվանեց եւ այլն, ու որևէ կամ պետք է ենթադրենք, որ մարդը ունի ներվային համակարգի հետ խնդիրներ, եթե չի կարողանում տիրապետել իրեն եւ չի կարողանում քիչ թե շատ քաղաքակիրթ կերպով վարել երկխոսություն, կամ ուրեմն պարզապես պատկերացում չունի օրինականության, իրավական պետության եւ ժողովրդավարության մասին, եթե ամբողջ ընդդիմությունը, իսկ ընդդիմությունը ամբողջ քաղաքական դաշտն է, բացի իշխանությունից։ Ոմանք իհարկե ասում են, դե հիմա հոգեկան խնդիրներ ունի մարդը, ինչ եք ուզում, բայց շարունակում ենք անհանգստանալ, որ նման խնդիրներով, եթե մարդը շարունակում է ղեկավարել երկիրը, ամեն օր ինչ որ բան է հանձնում, ամեն օր կործանման է տանում։ Հիմա հետևապես այս վիճակում ի՞նչ ընտրություն։ Այո, ես համաձայն եմ, որ այս վիճակում ներքաղաքական պայքարը կարող է վնասել ընդհանուր գործին։ Բայց ներքաղաքական պայքարի խնդիրը դրել է Նիկոլը։ Նիկոլը որոշել է, որ պետք է անցկացնել արտահերտ ընտրություններ շատ շուտ, արագ, ուրեմն անգամ կարգի չբերելով
եւ նախընտրական մտնոլորտը, հա, որ պետք է լինի եւ բավականին հանգիստ, որպեսզի դու կարողանաս անցկացնել նորմալ ընտրություններ։ Ընտրություններ, երբ որ սահմաններում անհանգիստ է այս աստիճանի, երբ որ ճշնամին ներխուժել է մեր տարածք, երբ որ մենք տեսնում ենք շատ նվաստացուցիչ տեսարաններ մեր սահմաններում, երբ որ Արցախում կատարվում են շատ, ուրեմն, այնպես վտանգավոր գործընթացներ, այո, դա թույլատրում է ընդհանուր առմամբ մեր պետականությունը, որը առանց այդ էլ կարելի ասել այսօր Նիկոլի ջանքերով բերվեց, հասցվեց զրոյական մակարդակի, երբ որ պետությունը պարզապես կործանված է։ Դրա համար գուցե ճանապարհը այն է, որ այս ընտրությունների նախապատրաստման գործընթացը ժամանակավորապես պետք է կասեցվի, պետք է ստեղծվի ազգային փրկության եւ ազգային համաձայնության կառավարություն։ Ինչի մասին դուք դեռ պատերազմից առաջ էիք առաջարկում։ Սա երրորդ կրիտիկական պահն է, որ ես առաջարկում եմ, որ պետք է ստեղծել ազգային համաձայնության կամ ազգային փրկության կառավարություն, կոալիցիոն կառավարություն, որտեղ ներկայացված կլինեն բոլոր հիմնական քաղաքական խաղացողները մեր երկրում։ Առաջինը դա դեռևս 19 թվականին էր, երբ որ ակնհայտ էր դառնում, որ Նիկոլը տանում է երկիրը կործանման։ Երկրորդ առաջարկս հնչեցրել եմ պատերազմից անմիջապես առաջ, որովհետև ակնհայտ էր, որ պատերազմը սկսվելու, և ակնհայտ էր, որ մենք պատրաստ չենք այդ պատերազմին, և ներքաղաքական իրավիճակը պետք է, մթնոլորտը պետք է փոխել, և պետք է պատրաստել երկիրը պատերազմին, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել։ Առաջի անգամ չլսեց Նիկոլը, թուլացրեց երկիրը, բերեց, հասցրեց նախապատերազմական վիճակին։ Անմիջապես դրանից առաջ, նորից եմ ասել, բանն այն է, որ մենք կարողանում ենք գնահատել իրավիճակը, մենք գիտենք ոնց են գնահատում իրավիճակը, և տեսանք, որ վիճակը բարդ է, առաջարկեցինք նորից։ Եվ երրորդ տարբերակը արդեն երրորդ անգամ մենք ըստ էության հիմա ենք ասում, որ ակնհայտ է, որ Ադրբեջանը փորձում է գործը հասցնել, Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին, իհարկե Թուրքիայի տիկունքում կանգնած Մեծ Բրիտանիայի հետ միասին, որոշ համաշխարհային ուժերի հետ միասին փորձում են տանել դեպի պատերազմական։ Դրա նշանները, նախանշանները կան։ Հետևաբար այսօր թույլատրել երկիրը այսպես ներքաղաքական գործընթացներով ինչպիսին ընտրություններն են, այն էլ այնպիսի բևեռացված վիճակում, այն էլ կապիտուլացիայից հետո, երբ որ պետական ապարատը որպես այդպիսին չի աշխատում, պետական ինստիտուտները, այդ թվում բանակը, այդ թվում տնտեսությունը, այդ թվում ուրեմն հանրային ինստիտուտները չեն գործում, իհարկե շատ վտանգավոր է։ Հետևաբար իմ կարծիքով պետք է այսօր դադարեցնել գործընթացը ընտրական, այն հետաձգել մինչև խաղաղվեն սահմանները, բայց միաժամանակ չի կարելի, որպեսզի Նիկոլական իշխանությունը շարունակի այսպես գաղտնի գործընթացներ իրականացնել, շարունակի անհայտ մեզ համար գործ։ Մենք չենք վստահում, չենք էլ կարող վստահել, կապիտուլանտին ով է վստահում, ով կարող է վստահել կապիտուլանտին, հա, եւ դրա համար իհարկե պետք է ձևավորվի շատ արագ կոալիցիոն կառավարություն։ Այս դեպքում մենք կարող ենք որոշ չափով մեղմել ներքաղաքական լարվածությունը, այն փոխարինել, ուրեմն, ազգային միասնության մթնոլորտով, գնալ դիմակայելու այն մեծ մարտահրավերներին, շատ վտանգավոր մարտահրավերներին, որ ունենք մենք այսօր, խաղաղենք երկիրը, խաղաղենք սահմանները, նոր կարելի է շարունակել մտածել ընտրությունների վերաբերյալ։ Ձեր առաջարկը կարող ենք դիտարկել նաև ուժեղ Հայաստան-Ռուսաստանի նոր միության շարժման, այսպես ասած, տեսակետը, որպես այս ընտրությունների մասնակցության առումով, պան Բաբախարյան, այսինքն այսօր այդ գործընթացների մեջ նախընտրական, թե ոչ, այնուամենայնիվ այսօր ես խորհրդակցել եմ մեր շարժման և գործադիր կոմիտեի անդամների հետ, և հեռախոսազրույց եմ ունեցել մեր շարժման կանանց խորհրդի ղեկավարի հետ,
Եվ միակարծիք ենք, որ այո, պետք է լինի այսպիսի լուծում ստեղծված իրավիճակից, որ ընտրությունները այս փուլում դրանք ուրեմն վնասակար են եւ չեն բերելու մեր համար այն սպասվելիք արդյունքի, որը որ անհրաժեշտ է։ Սպասվելիք արդյունքը հետևելն է, որ պետք է գնալ ընտրությունների, որպեսզի ներքաղաքական իրավիճակը նորից ուրեմն այսպես ասած զրոյից ուրեմն ներբեռնել, հա, եւ ստեղծել նոր արդեն ստեղծագործական մթնոլորտ երկրում, զարգացման մթնոլորտ երկրում եւ ներքաղաքական այդ մեղադրանքները եւ դրանք ուրեմն դնել մի կողմ։ Բայց մենք տեսնում ենք, որ նախ եւ առաջ այս պայմաններում դա կարող է բերել հերթական կորուստների մեր պետության, հողային կորուստների, պետականության կորուստի եւ այլ եւ այլ։ Եվ երկրորդը դա կբերի Նիկոլի ղեկավարության պայմաններում, հա, ԺՊ մնալու պայմաններում, դա կբերի նոր դժգոհությունների, որովհետեւ մենք արդեն տեսնում ենք, որ նախընտրական մթնոլորտը անառողջ է, նաեւ հենց ընտրության առումով։ Մենք տեսնում ենք, որ Նիկոլի ղեկավարությամբ այս ընտրությունները, եթե պետք է գնան, նրանք չեն կարող լինել ազատ, արդեն երևում է, որ չեն կարող լինել ազատ, արդեն երևում է, որ չեն կարող լինել արդար, եւ անմիջապես հաջորդ օրը կլինեն բողոքներ արդեն նոր ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Միակ տարբերակը, որպեսզի ընտրություններից հետո հասարակությունը ընդունի այդ ընտրությունների արդյունքները, դա պետք է լինի Նիկոլի հերացումը պաշտոնից, որևէ մեկը, օրինակ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, որ անկուսակցական է, նա կարող է տանել գործընթացը ընտրությունների, հասցնել այդ ընտրությունների գործընթացը ավարտին, ով կհաղթի, կհաղթի, բայց այդ դեպքում մենք չենք ստիպած լինի մի երկու տարի հետո նոր արտահերթ ընտրություններ անել եւ հետո նոր արտահերթ ընտրություններ եւ այդպես կմտնենք մի գործանարար շղթայի, որ մենք անընդհատ ընտրություններով ենք զբաղված։ Ընտրությունների հաջորդ օրվանից մեզ մոտ սկսվում են դժգոհություններ ընտրությունների վերաբերյալ, ձևավորված իշխանության վերաբերյալ, եւ այդպես գնում է այդ իրար միս ուտելով, գնում է, հասնում է մի երկու տարի նորից ընտրություններ, բայց այդ ընթացքում մենք կորցնում ենք երկիրը։ Զուգահեռաբար այդ ամեն ինչի մենք կորցնենք երկիրը։ Հետևաբար շատ հստակ է առաջարկս այս փուլում դադարեցնել, ձևավորել կոալիցիոն կառավարություն, խաղացնել վիճակը սահմաններում, խաղացնել վիճակը երկրում, հետո ամբողջ այդ կառավարությունը եւ անձամբ Նիկոլը հրաժարական են տալիս իրենց պաշտոններից, մնում է մեկը, որ անկուսակցական է եւ չզոքե։ Նա անց է կացնում այդ մի ամսվա գործընթաց ընտրությունների, որից հետո եթե ով կընտրվի։ Պարոն, բայց առնվազն 3-վա ակցիաներն ու հարավակները ցույց տվեցին, որ այս մոտեցումը քաղաքական մի շարք ուժերի մոտ չկա, հա, եւ այս առումով Լևոն Տեր-Պետրոսյանը եւս մեկ շեշտադրում է արել, որ տարերային ցույցերը, որոնք իրականում ուղղվում են ընտրապայքարի մեջ մտած տարաբևեռ ուժերի կողմից, ստեղծում այս սպառակտված իրավիճակը։ Մենք 3 տեսանք 3 տարբեր ակցիաներ, որոնք այդ միասնականության մեջ չմտան, անկախնյանից որ հերթական փաստաթղթի մասին էր, հա, խոսվում եւ որը չհերքեց ու հաստատեց Նիկոլ Փաշինյանը։ Դե տեսեք, նախընտրական փուլի լոգիկան այն է, որ ամեն ինչ, այսպես ասած, բերվում հասցվում է ընտրական լոգիկայի մտածելակերպի, հա, այսինքն ամեն ինչ դրա շուրջ է պատտվում։ Եվ ուզած-չուզած մարդիկ իրենց քայլերում, իրենց գործողություններում, կուսակցությունները սկսում են զարգացնել այդ լոգիկան։ Եվ չի կարող նախընտրական փուլում լինել մի ակցիա, մի, չգիտեմ, մի երևույթ, մի ելույթ, որը որ զուգակցված չլինի այդ տրամաբանությամբ։ Հետևաբար հենց դրա համար եմ ասում, բերեք մի պահ դադարեցնենք այս ազգակործան ընտրությունները, որի մեջ խելագարության նման մի բան է, բոլորը ինչ-որ խելքները կորցրել են, վազում են ընտրությունների մասնակցելու, արժան, չարժան, ինչպես մեր գործընկերներից մեկը ասեց, ամեն մի զիբիլի կատու այսօր իրեն պատգամավորության թեկնածու է տեսնում։ Հիմա
Այդ ամեն ինչը մենք պետք է դադարեցնենք, այդ ազգակործան խելակորույս ընթացքը, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է հետագային, մենք առաջարկում ենք, որպեսզի այո, կար ազգային փրկության շարժում։ Մենք մեր կուսակցությունն էլ այս շարժման մաս էր կազմում։ Ցավոք ցերտ այս շարժումը բաժանվեց այսօր 4-5, չգիտեմ, գուցե ավել մասերի, եւ այդ մասերը առանձին-առանձին էս։ Ոչ, մենք պետք է գնանք մեկ ճակատով։ Պետք է լինեն Նիկոլականները, որոնց պաշտպանում են Նիկոլա հայերը, հա, եւ պետք է լինի ազգային փրկության ճակատը, հա, որտեղ կլինեն այն մարդիկ, ովքեր չեն ընդունում Նիկոլի հայակորցան դրամաբանությունը։ Այդ ձևաչափ, բայց արդեն իսկ չարթարացրեց իրեն, հա, այս ամիսներին, եւ հենց երեք Վազգեն Մանուկյանն ասում էր, որ ամբողջ ռեսուրսը չներդրվեց, որպեսզի այդ հայերենի փրկության շարժման գաղափարները կյանքի կոչվեն բանավոր։ Գիտեք, ես համաձայն եմ այս առումով Վազգեն Մանուկյանի հետ, որ ամբողջ ռեսուրսը չներդրվեց, բայց նաեւ մենք այն ժամանակ, որ ազգային փրկության շարժումը արդեն ներկայացավ իր վարչապետի տեխնացիով, մենք այն ժամանակ ասացինք, որ ժամանակը չէ պաշտոններ բաժանելու, որտեւ դա նույնպես բերեց ազգային փրկության կոմիտեի, կոմիտեն չձևավորվեց ցավոք սրտի որպես կառավարող շարժումը, կառավարող մարմին, բայց դրա փոխարեն ուրեմն ձևավորվեց ինչ որ վարչապետի տեխնացու, ձևավորվեցին ինչ որ առաջատար, ինչ որ պարիտբյուրոյի նման մի մարմին եւ այլ եւ այլ, ինչը ի վերջո թույլատրեց շարժումը։ Բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ այսպիսի ընտրությունը, բազմաթիվ կուսակցություններ, գրեթե, չնայած որ այդ ծրագիր մենք չենք տեսնում, դերը պարադոքսալ տեսնում ենք, ես ուզում եմ ասել բազմաթիվ կուսակցություններ, ծրագրեր, գաղափարներ, հետո հասկացախ, որ գաղափարներ եւ ծրագրեր չկան, կան կուսակցություններ, կան անհատներ, ընդ որում այո, տեսնում ես մարդ ոչ մի կապ չունի քաղաքականության հետ, ոչ մի փորձ չունի, բայց Նիկոլը ցույց տվեց, որ իր ministrներով, ինքը իրենով, իր ministrներով, իր դեպուտատներով ցույց տվեց, որ ամեն մի փողոցից ուրեմն մեկը կարող է իրեն պատկերացնել այսօր պատգամավոր կամ ministr, եւ արդյունքը տեսնում ենք, արդյունքը պետականության պրակտիկապես ապա կազմամոնտաժումն է, հա, կազմալուծումն է, ուրեմն, բայց մտնոլորտը մտածելակերպը ժողովրդի այնպեսին է, որ ով ինչ ուզում կարող է դառնալ, այդպես չի, մարդ պետք է գոնե մի 5 հատ գիրք կարդացած լինի միջև պատգամավոր դառնալը, բայց այդպես չի։ Հիմա տեսեք, մենք դրա համար պետք է հասկանանք ինչ ենք այսօր ուզում։ Իմ կարծիքով խնդիրը հետևելն է, կա Նիկոլական մտածելակերպ, որ ըստ էության չկա ազգ, չկա պետություն, չկա հող, չկա հայրենիք, չկա Շուշի, չկա Արցախ, եւ կա միայն, այսպես ասած, ստամոքսային շահը եւ իշխանության մարմաճը, եւ կա հայրենասիրական մտածելակերպ, որ ամեն ինչը պետք է ուղված լինի հայրենիքի համար և հայրենիքի պաշտպանության համար, և մեր պետականությունը պահպանելու համար։ Բարո Օխան, իսկ ինչ է ուզում մեր ռազմավարական դաշնակիցը, հա, թեկուզ այս նախընտրական այս մտնոլորտում, ի վերջո ում են իրենք ցանկանում տեսնել Հայաստանի ղեկավար կամ միգուցե նաև սատարել, հա, ոչ ուղիղ, այլ ինչ որ կերպ, հա, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, ում է ուզում տեսնել Ռուսաստանը ձեր գնահատմամբ։ Գիտեք ինչ, իսկապես հիմա մեկը ասում է Ռուսաստանին ձեռը տալիս Նիկոլ Փաշինյանը, մյուսը ասում է չէ Ռոբերտ Քոչարյանը, երրորդը ուրիշ անուն է տալիս, չորրորդը ուրիշ անուն է տալիս, այդպիսի բան չկա։ Ռուսաստան այսօր պարզապես Ռուսաստանի ցանկությունը ունենալ որպես դաշնակից, Հայաստանը տեսնել ուժեղ որպես դաշնակից, ունենալ լավ դաշնակից, հզոր դաշնակից, ունենալ պրոբլեմներ չստեղծող դաշնակից, ունենալ դաշնակից, որը եթե ոչ ամբողջությամբ, բայց գոնե մասամբ կարողանում է ապահովել իր արտաքին անվտանգությունը, ներքին անվտանգությունը, ներքին կայունությունը, ներքին զարգացումը եւ այլ։ Ցանկացած իմ կարծիքով երկիր ուզում է, որ իր դաշնակիցը լինի ուժեղ, որպեսզի իր դաշնակիցի հետ ինքը ոչ թե պրոբլեմներ ունենա, անդադար գլխացավանք ունենա, հա,
եւ թիկունքից հարվածներ ունենա, այլ լավ դաշնակցային վստահելի հարաբերություններ, որոնք երկկողմանի օգտակար են։ Այդ առումով Ռուսաստանը որևէ մեկին Հայաստանում այսօր ոչ պաշտպանում է, ոչ էլ որևէ մեկին փորձում է այսպես ասած ինչ-որ վնաս հասցնել։ Իսկ որևէ մեկին չի վստահում, թե գիտեք ինչ, վստահությունը լինում է ոչ թե անձերի միջև, այլ վստահությունը լինում է պետությունների միջև։ Եվ ցավոք սրտի Հայաստանում այս վարչակազմը բերեց նրան, որ վստահությունը Հայաստանի հանդեպ իհարկե խիստ նվազել է։ Բայց մյուս կողմից Ռուսաստանում գիտակցում են, որ անգամ եթե ամենահակառուսական գործիչ, ինչպես օրինակ Նիկոլը, գա իշխանության, ապա որոշ ժամանակ հետո այդ ռուսական գործչին պարզ կդառնա, որ այդպես նա չի կարող շարունակել, ինչպես պարզ դարձավ Նիկոլին, որովհետև ուրիշ ճար չունի, օրինակ Եվրոպայից մեծ-մեծ խոստումներ էին տալիս ռազմական աջակցության եւ այլն, բայց մինչեւ այսօր սպասում ենք։ Ինչե՞, մենք արդեն 100 տարուց ավելի սպասում ենք, որ անգլիական նավերը, հա, մեր լեռները պետք է բարձրանան, կամ ֆրանսիական, չգիտեմ, ինչ որ օգնություններ պետք է գան, այս սպասումները վնասակար են։ Այս սպասումները անիրական են եւ հետեւապես վնասակար, եթե իրական լինեն, գուցե եւ օգտակար լինեն, բայց դրանք վնասակար են։ Այս սպասումների արդյունքում ձևավորում է սխալ պատկերացում քաղաքական հնարավորությունների եւ զարգացումների հնարավորությունների վերաբերյալ սխալ հաշվարկներ, դա գալիս է անգրագիտությունից։ Մի մասը անգրագետ են պարզապես, չեն կարդացել գիրք, չգիտեմ ոնց են այդ գիրքը բռնում ձեռքը։ Մի մասը վճարված է մարդկանց, ու վճարում են, ասում են, որ գիտեք ինչ, այ այդպիսի սպասումներ ձևավորեք հասարակության մեջ։ Հենց այս օրերին պարոն Բաբուխանյան գեներացվում է հակառուսական, հա, տրամադրություններ կապված նաև ՀԱՊԿ-ի հետ, որովհետև մարդիկ սպասում էին, որ չգիտեմ ինչեր պետք է լինի, Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին եւ այլ եւ այլն, տաջիկներն ու ղրղզները պիտի գան աջակցության, ու աջակցությունը ուշանում է զինվորներն էլ սահմանին, այսպես ասած, իրար բրբրթելով են, հա, պահում։ Ну да, իհարկե զվարճալի կլիներ, եթե չլներ այդքան տխուր, որ առաջինը, որ Հայաստանի սահմանները նմանվել են, ուրեմն, այսպես ասած, ինչ-որ մի անցուդարձի տարածքի, որտեղ ով ինչպես ուզում է, այդպես է շարժվում է։ Սա մեկ, երկրորդը նույնպես անհասկանալի է, որ թշնամին ներթափանցել է երկիր, սակայն զինվորները փոխանակ կալանավոր են, զինաթափ են, կալանավոր են, ձերբակալ են, չգիտեմ, հետո փոխանակ են, կամ չգիտեմ, կամ դատեն, բայց բրբրթում են։ Այդ դա շատ նոր մի երևույթ է, չգիտեմ, կա ուրիշ տես տարածք, պետություն, որի մեջ մխրճվում է զինված հրոսակախումբ եւ բրբրթում հանում են։ Այլ լավա գոնե բրբրթում հանում են, ուրիշտեղ չբրբրթեցին, չանեցին։ Այլ փախան կամ թե չկային, չգիտես։ Ուր էր մեր պաշտպանության նախարարությունը, ուր էր մեր անվտանգությունը, ուր էր սահմանային զորքերը, ահա։ Հաջորդ տարօրինակ մտածելակերպը հետևյալն է, որ մենք ոչ մի բան չանենք, ավելին մենք ամեն ձև խուսափենք զինվորական ծառայությունից, խուսափենք, որպեսզի մեր զորքը գնա կռվի, բայց ինչ որ մեկը գա մեր փոխարեն կռվի։ Այ սա շատ տարօրինակ, ես կասեի, հիվանդագին մտածելակերպը։ Եվ վերջապես, բա ով է կանգնացնում ազերիների առաջխաղացումը, ռուսն է կանգնացնում։ Հա, եթե չլներ ռուսական բազայի ներկայությունը այս անգամ արդեն Սյունիքում, վստահ եղեք, որ ադրբեջանցիները այդ 3.5 կիլոմետրի վրա չէին կանգնի, այլ կանցնեն, կհասնեն Նախճեվան։ Եվ կասեն, որ այս, այո, այ հիմա Սյունիքն է մերը։ Հա, իսկ Նիկոլը կստորագրեր հերթական նոյեմբերի 9-ի կապիտուլանտական ակտը։ Դրա համար պետք է շնորհակալ լինենք հերթական անգամ, ինչ ասեմ, որ մենք ինքներս որևէ բան չենք կարող անել։ Ցավոք սրտի Նիկոլը բերեց նրան, որ մեր ժողովուրդը, մեր պետությունը, որ ժամանակին ուներ տարածաշրջանում ամենահզոր բանակը, այսօր չի կարող 600 հոգի ադրբեջանական զինվոր դուրս հանել իր տարածքից։ Ընդ որում, որ դեռ 250-ն են, 250 ինչ հանեցին, հաջորդ օր հայտարարեցին, որ արդեն 600 են։ Այո, այո։ Դե տեսեք, հիմա
Եվ այդ մարդիկ փոխանակ այդ շատ մեծ-մեծ խոսացողները, դե գնացեք դուրս հանեք, վերցրեք զեն, գնացեք հանեք։ Եթե ձեզ ինչ-որ մեկը խանգարում է, այդ խանգարողին հանեք, հետո գնացեք հանեք, հա։ Իսկ եթե դուք ոչ մի բան չեք անում, ոչ մենակ դիվանին նստած տելևիզոր նայելով խորը եւ փիլիսոփայական մտքեր եք արտահայտում ըստ ձեզ, հա, ուրեմն բարի եղեք, շնորհակալ եղեք այն պետությանը, այն զորքին, ով որ կանգնեցնում է Թուրքին, չի թողում, որ գրավի Արցախը, չի թողում, որ գրավի Զանգեզուրը, չի թողում, որ գրավի Սյունիքը, Սևանը, Երևանը եւ այլն։ Գնացեք, ուրեմն պետք է շնորհակալ երախտագիտությունը շատ նորմալ մարդկային զգացողություն է։ Իսկ երախտամոռությունը, այդ մունաթով սա աշխարհի հետ խոսալը, արդյունքում քեզնից ոչ մի բան չներկայացնելը, ոնց որ տեսնում եք, հա, եթե 250 թուրք կարողանում է մտնել, ինչ ուզում է անել, ուրեմն մենք առայժմ մեզնից այս պայդրության ոչինչ չենք ներկայացնում։ Այդ պետք է դա փաստել, հա, պետք է դա փաստել, հասկանալ դա եւ քիչ լեզուներ թռչել, այլ շատ գործ անել, հա, այդ գործ անելն էլ, եթե եմ ասում, եթե գոնե չեք կարողանում կազմակերպել պաշտպանությունը, ուրեմն պետք է գոնե շնորհակալ լինենք նրանց, ովքեր իրենց փողով Ռուսաստանի բյուջեի հաշվին այստեղ բերել են մեծ ռազմական, ուրեմն պոտենցիալ ունեցող զորախումբ, եւ այդ զորախումբը այսօր կանգնած է Սյունիքի սահմանների վրա, եւ չի թողում, որ այդ առաջխաղացումը գնա, մի բաներ բանակցում է ադրբեջանցիների հետ, փորձում է հետ իրենց տանել եւ այլ եւ այլ։ Իդեպ հետաքրքիր իրավիճակ է հերթական փաստաթղթի շուրջ, հա, ընդդիմությունը, այսպես ասած, բացահայտեց, որ նման փաստաթուղթ կա, Նիկոլ Փաշինյանը հաստատեց, բայց պարզվում է, որ արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չէր այս փաստաթղթից, նույնը նաև հանրապետության նախագահը երեկ հայտարարությամբ հանդես եկավ, որ ինքն էլ տեղյակ չէ։ Դա ապացույցն է այն իմ խոսքերի, որ այսօր մենք չունենք պետություն։ Մեր 30 տարվա պրոյեկտը, որը մենք կառուցում ենք անկախ Հայաստան, որի հիմքում, որի են արմատներում նաև մեր կուսակցությունն է, ես եղել եմ այն ժամանակ անկախության մասին հրճակագրի համահեղինակներից մեկն եմ, հա, մենք միջև օրս կառուցում ենք մի պետություն, որը Նիկոլ Եկա ոչնչացրեց։ Այսօր պետություն չկա։ Չկա պետություն, որովհետև եթե երկրի նախագահը չգիտի, արտգործ նախարարությունը չգիտի, վարչապետը ասում է, որ արտգործ նախարարությունից այդ նամակը ստացել, ուրեմն բոլորը կամ բոլորն են խախտում, կամ մեկն է խախտում, կամ բայց դա պետություն չի արդեն, դա ինչ որ անհասկանալի մի կազմավորում է, որտեղ բոլորը փորձում են խախտել, բայց պահում են, կարճացեն այդ իշխանությունից։ Տպավորությունը այնպեսին է, գիտեք, որ սովետական ժամանակ մի հատ հին անեկդոտ կա, իբր թե ամերիկացիները գրավում են սովետականությունը, արդեն հասել են Մոսկվան են գրավել, եւ այդ քարտեզի վրա նայում են ամերիկացի գեներալները, տեսնում են 3 կարմիր կետ է մնացել Մոսկվայում, ասում են՝ սա ինչ է, ասում են՝ սա գումը, ցումը եւ ձեզկի միրն է, որտեղ հայերը չեն հանձնվում, հայերը պայեր են, խանութները չեն հանձնվում։ Հիմա տպավորությունը այնպեսին է, որ թուրքերը կարող են գրավել ամբողջ Հայաստանը, բայց 2 կետ կմնա, դա կառավարության շենքն է եւ ազգային ժողովի դալիճը, այդտեղ այդտեղի համար կռիվը միջև վերջ է գնում, միջև վերջ է, այսպես ասած, փամփուշտ, որպեսզի իրար կոտորեն, մտնեն այդ ազգային ժողովի այդ աթոռի վրա նստեն։ Կարող եմ ասել, որ որևէ, այսպես ասած, քաղցր բան այդ աթոռի վրա չկա, կսած այդ բոլոր երազողներին, ովքեր այսօր ամեն ինչ ինքնամոռած ուղակի մտնում են այդ պայքարի մեջ, կա ծանր աշխատանք, բայց դրա համար պետք է ունենալ համապատասխան կրթություն, գիտելիք, հնարավորություն, ուղեղ եւ այլն, մի շարք բաներ են պետք։ Եթե չունես, բայց հասնում ես այդ աթոռին, լինում է այն, ինչ որ եղավ այս խորհրդարանի հետ եւ այս խորհրդարանի գործունեության արդյունքում։ Պարոն Բաբախյան, եւ սահմանի հետ կապված, ինչպես եք տեսնում ելքը, հա, հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, որ 100% անոց հայանպաստ փաստաթուղթ է ստորագրելու, եւ հետեւողական տարվում է այդ դեմարկացիա, դելիմիտացիայի մասին խոսակցությունները։ Ի վերջո մենք պետք է գնանք դրան, թե ինչ պետք է լինի, ձեր պատկերացումը որն է։ Նո, կետ համար 1. Նիկոլին ես չեմ հավատում իր ոչ մի խոսքին։ Եվ եթե ինքը մի բանի ասում է, որ լավ է, ուրեմն ես ենթադրում եմ, որ վատ է։ Թեզ համար 2, թեզ համար 2, ի վերջո Ադրբեջանի հետ պետք է ճշտվեն սահմանները, այո, դա պետք է անել, որովհետև չես կարող անդադար
պատերազմել, անընդհատ սահմանային խնդիրներ ունենալ ու անընդհատ ուրեմն պրոբլեմներ ունենալ։ Հա։ Դու պետք է ճշտես սահմանները, սահմանները խախտելու դեպքում, հա, ճշտես վերջնական այդ հանձնաժողովով պայմանավորվես, այսպես ասած, որն է քո սահմանը, որն է իր սահմանը։ Եվ պահես այդ սահմանը։ Եվ եթե սահմանից մեկը ներս անցնում, պետք է կրակես, ոչ թե բողոքես, չգիտեմ, բրբրտես եւ այլն։ Ընդհանրապես, իհարկե, պետությունների միջև պետք է ցանկացած երկու հարևան պետություններ, անկախ նրանից, ինչ հարաբերությունների մեջ են, ինչպիսի պատմություն ունեն, ինչի միջով են անցել, պետք է լինեն իհարկե սահմանների ճշգրտման գործընթաց անհրաժեշտ։ Եվ այնուամենայնիվ, եթե այս ընտրությունները տեղի ունենան, ինչպես եք դուք պատկերացնում, հետևել եք այդ գործընթացներին, այսպես ասած, կողքից, թե հնարավոր է նաև մասնակցությունը, պարոն Բաբախանյան։ Նախ եւ առաջ, եթե մենք խոսում ենք շարժման մասին, ապա բազմիցս ասվել է, եւ շարժման հիմնադրման փաստաթղթերում դա նշված է, որ ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ շարժումը, հանուն նոր միության շարժումը, դա ապակաղակական, այսինքն քաղաքական խնդիրներ իր առջև չդնող եւ վերկուսակցական շարժում է։ Մենք ունենք մեկ նպատակ՝ ձևավորել հայ ժողովրդի միասնական տեսլականը մեր ապագայի վերաբերյալ։ Իդեպ ցավոք սրտի մեր այսօր հրապարակում գտնվող եւ ընտրությանը, այսպես ասած, ինքնամոռաց մղումով մասնակցելու ուրեմն հայտ ներկայացնողները առայժմ չեն ներկայացրել հստակ քաղաքական ծրագիր, թե ինչ է լինելու մեր պետության հետ։ Ուր ենք մենք գնում։ Ասենք 2 տարի հետո ինչ է լինելու, 5 տարի հետո ինչ է լինելու, 10 տարի հետո ինչ է լինելու, ինչ է լինելու Արցախի հետ։ Հա, հիմա ինչ է լինելու, ինչպիսի վիճակ կլինի, երբ 4.5 տարի հետո կսպառվի խաղապահների մանդատը։ Հա, ինչպիսի կարգավիճակ ենք մենք տեսնում Արցախի համար ընդհանրապես։ Ինչպես ենք մենք հասնելու այդ կարգավիճակին։ Այդ բոլոր հարցերը մնացել են բաց։ Հա, այսինքն քաղաքական ուժերը ավելի շատ անհատականացված են, քան թե գաղափարացված։ Հա։ Եվ այստեղ իհարկե մեր շարժումը տարբերվում է այդ ամեն ինչից, որովհետև մենք ունենք կոնկրետ տեսլական մեր երկրի ճանապարհի եւ մեր երկրի ապագայի վերաբերյալ։ Այդ տեսլականը հետեւյալն է։ Մենք պետք է ձևավորենք Ռուսաստանի հետ միութենական պետություն, Հայաստան Ռուսաստան կամ Հայաստան Ռուսաստան Բելարուս, հա, Ռուսաստան Բելարուս արդեն կա, հա, եւ այդ միութենական պետության շրջանակում լուծենք բազմաթիվ հարցեր։ Բազմաթիվ հարցեր, դա արդեն իհարկե ավելի մանրամասն խոսել, բայց մենք գոնե ասում ենք, մենք ինչ ենք ուզում։ Եվ մենք ցանկանում ենք, որ այդ տեսլականը լինի հայ ժողովրդի համընդհանուր տեսլականը։ Դրա համար մենք շարունակում ենք մեր գործունեությունը որպես շարժում, չմտնելով այդպիսի թեմաների մեջ, ինչպիսի ընտրությունն է, չգիտեմ, աթորակրիվն է եւ այլ եւ այլ եւ այլ։ Կարծում եմ, որ երբ որ կձևավորվի հայ ժողովրդի միասնական տեսլական, այդ դեպքում մենք այդ տեսլականը կիրականացնենք արդեն կկոչենք կյանքի, դրա համար իհարկե երևի թե մենք կգնանք հանրաքվեի եւ հանրաքվեյով կլուծենք այդ հարցը առանց ընտրությունների, չգիտեմ, գզվրտոցի եւ պայք նման ուրեմն ունայնության, որը այսօր տեղի է ունենում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։